Պարոն Ռաֆայելյան, ձեր թույլտվությամբ, հա, անդրադառնանք հեղափոխության պահապանների եւ երիտասարդների միջև տեղ ունեցած միջադեպին, ի վերջո հասկանանք, էլի հստակ Հայաստանի Հանրապետության վարչապետին վիրավորանքներ են հնչել, ինչի արդյունքում այսպես հեղափոխության պահապանները նշում են, որ 40 հոգով հարձակվել են եւ ծեծի են ենթարկել իրենց, հետո այսպես թիվը ավելի ուրճացվեց, հստակ հասկանանք քրեական գործով քանի անձ է մասնակցել այդ միջադեպին եւ ի վերջո կոնկրետ ինչից է սկսվել միջադեպը։ Ուրեմն այն հանգամանքը, որ վիճաբանության ընթացքում իմ պաշտպանյալների կողմից հայանքներ են հնչեցվել Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի հասցեին, առհասարակ որևէ առանց չունի իրականության հետ։ Իրականում միջադեպը տեղի է ունեցել հետևյալ կերպ. 2020 թվականի հունիսի 21-ին ժամը 19:00-ի սահմաններում իմ վստահորդները վերադառնալիս են եղել Աշտարակ քաղաքից, այո, Գոր Բաղդասարյանին պատկանող ավտոմեքենայի։ Գոր Բաղդասարյանը ճանապարհին նկատել է, որ իր հետևից առաջ մոտ իրեն է մոտենում Opel Magnis ավտոմեքենա, որը ծայնազդանշանային ազդանշանը իրեն անդադար տալիս եւ լուսարձակներով փորձում է հասկանալ, որ ճանապարհի դեն զիջին։ Այդ ժամանակ Գոր Բաղդասարյանի անմիջապես աչքովքով ընթանալիս է լինում ծորթիչով բեռնատար, որին ազանց կատարելու եւ երկրորդ շարքում վերադասավորվելու համար գորից պահանջվում է շուրջ 10 վայրկյան ժամանակ։ Այդ ժամանակ, երբ արդեն երկրորդ շարքում վերադասավորված են ամենում, նկատում է, որ ցախ կողմից իրեն է մոտենում հիշալ Opel Magnis ավտոմեքենան, որի վարորդը ծածում է աչակողմյան պատուհանը եւ ձեռքով ուղղելով դեպի գորի կողմը սկսում է գորալ հարցր ձայնով հարցնել, թե չի տեսնում, որ ճանապարհը իրենից պահանջում, ինչու չի ձիճում, որին գորը պատասխանում է, որ եղբայր, տեսար, որ մեծ կցորթիչով մեքենա է, ես վազանց կատարում, դրա համար ժամանակ են անհրաժեշտ, ի՞նչն է խնդիրը։ Դրանից հետո Opel-ի վարորդը, ով հանդիսացել է Հայկ Ստեփանյանը, պահանջում է, որպեսզի հետագա պարզաբանումներ ստանալու համար ավտոմեքենան գորը կայանի երթևեկելի աչակողմյան հատվածում եւ իրենք զրուցեն։ Այո, եվ ստարտները իջնելով ավտոմեքենայից նկատում են, որ իրենց ավտոյի հետևից, ավտոմեքենայի հետևից կայանվեցին եւս 4-5 այլ ավտոմեքենաներ իրենց բոլորը անցանալ։ Այո, Հայկ Ստեփանյանի հետ նույն ավտոմեքենայից իջնում են 1 կամ 2 տղամարդիկ։ Այո, մոտենալով իմ ստարտերին Հայկ Ստեփանյանը հարցում է, թե ինչ է, իրեն չեն ճանաչում, ինչու ճանապարհ չեն զիջում, որի պատասխան գորակն է, որ եղբայր, ես չեմ ճանաչում, ո՞վ ես դու։ Վերջինս պատասխանը, որ ես հանդիսանում եմ հեղափոխության պահապաններ խմբի անդամ, նաև հանդիսանում եմ Նիկոլ Փաշինյանի հովանավորյալը, դուք ոնց կարեք ինձ չճանաչեք։ Այո, հավյանք է հնչեցնում իմ վստահորդի հասցեին, Գոր Բաղդասարյանի հասցեին։ Գոր Բաղդասարյանն այդտեղ եղել եւ Վահե Նազարյանը։ Այո, այդ ժամանակ ինչ-որ մեկը կամ մի քանիսը, այո, հարվածում են Վահեն Ազարյանին, իսկ սկզբանե, այո, այո, այնուհետև հարվածում են նաև Գորին եւ երկուսն հայտնվում են գետնին։ Դրանից հետո 10-15 անձինք ծեծի են ենթարկում, հնչեցնում են հաջոյանքներ Գորի եւ Վահեի հասցեին, այո, որի արդյունքում կոտրվում է Գորի ձեռքը, աջ ձեռքը, այո, իսկ Վահեի ամբողջ մարմինը ածվում է կապտուկներով։ Իշյալ հանգամանքը հիմնավորվել է նաև այն ժամանակ, երբ որ ձերբակալվածների պահվան վայր են ընդունվել իմ վստահորդները, երբ մարմնի զնման բեր, իշյալ թաստը հավաստվել է և գիպս են դրել գորի ձեռքը։ Այո, դրանց հետո վիճաբանությունը միջամտում է Հայկի ավտոմեքենայից իջած ինչ-որ կին, այո, բղավում է և կրքերը, այսպես ասած, հանդարտվում է։ Այո, այդ ժամանակ Հայկը մոտենում է Գորին, տալիս այդ միջային հեռախոսահամարը, ասելով, որ եթե ցանկանա պարզաբանումներ ստանալ, թե ինչի հետ է կապված իրենց այդ ենթարկելը, ապա պատրաստ է հանդիպել եւ պարզաբանել։ Այո, լինում է հանդիպում, պարզաբանման հանդիպում։ Այո, իհարկե, դրան հաջորդող ժամանակահատվածում շուրջ 1 ժամ անց Գորը զանգահարում է իր միջային հեռախոսահամարից Հայկ Ստեփանյանին, որից իր տրված հեռախոսահամարին, որոշում է, որ պետք է հանդիպեն։ Հայկը խոսակցության ժամանակին հանդուգն պահվածք է դրսևորում, ասելով, որ լավ է, որ
որոշել եք սենց հեշտ ամեն ինչը անցկացնել, ես գամ ձեզ կպարզաբանեմ, որը որից հետո է։ Ասում են, լավ, հանդիպենք, հանդիպում են Տիչինայի փողոցում։ Քանի հոգով են հանդիպում, գորը քանի հոգով է գնում, որտեղ նրանք եղել են Գորը եւ Վահեն։ Այո, սկզբանը եղել։ Այո, երբ որ պայմանավորված վայր է հասել հայքը, այո, ժամանակ արդեն ինքը եղել է Toyota Camry-ի մեջ ավտոմեքենայով, կայանել է ավտոմեքենան եւ դուրս գալով ավտոմեքենայից սկսել է ուղղակի հայհոյանքներ հնչեցնել իր վստահորդների, վերջինտներից ծնողների հասցեին։ Այո, հայտնելով միթե մինչ այդ պահը իրենք չեն կարողացել ճշտել, թե ինքը ով է հանդիսանում, որից հետո իր վստահորդների կողմից ենթարկվելա ծեծի։ Ձայների վրա հավաքվել են մեծ թվով անձինք, քանի որ գլխավոր փողոց է, բանուկ փողոց է, մեծ թվով անձինք են գնում գալիս եւ մեծ թվով անձինք են մավար իրականացնում մարմինը, այստեղ է կացնում, որ 40-50 հոգով են ծեծի ենթարկել Հայկ Ստեփանյանին, բայց եթե նորմալ մարդուն 40-50 հոգով ծեծի ենթարկեն, այդ մարդը գոնե մի քանի օր պետք է հիվանդանոցում պարկի, բացի ձեր վստահորդներից, Վահեից եւ Գորից, ինչպես նաեւ Հայկ Ստեփանյանի ենթադրոն նախաքննական մարմինը հարցակնության էր հրավիրվել, այլ անձանց հրավիրվել են հարցակնության, քանի անձ է մոտապես ունեք թիվ, որ հրավիրվել են հարցակնության? Առհասարակ որևէ տեղեկություն այդ մասին չունենք, թե ով է հարցակնվելու քրեական գործի շրջանակներում, բացի իմ վստահորդներից, եւ բնական է, որ մենք չպետք է ունենայինք նման տեղեկատվություն, քանզի նախաքննությունը գաղտնի է։ Իս ձեր վստահորդները ճանաչել են տվյալ անձանց, պան Ռաֆայելյան, որոնք որ ճանաչել են, քանի որ իրենք են բնակվում նույն թաղամասում։ Այո, եւ ասում են, որ հնարավոր է նաեւ երբ որ տեն մեն անձանց մարդիկ մեզ հաջողում են կամ մենք վիճաբանում ենք ինչ-որ մեկի հետ, հնարավոր է որ խառնված լինեն։ Դա մենք չենք երկում եւ չենք էլ ասում, որ մենք ծեցի չենք ենթարկել։ Այո, իմ վստահորդները ծեցի են ենթարկել։ Իրենք ցուցմունքում գրել են, որ այո, մենք ծեցի ենք ենթարկել։ Եվ ասում են, մենք ծեցի ենթարկել ենք, ծեցի ենք ենթարկել այն հանգամանքի համար, որ նախ մեզ աշտարակում տրեցին ծեցին անիմաստ տեղը, դրանց հետո զանգում ենք, ասում ենք եկեք, հասկանանք ինչ է կատարվել, բայց մարդը կարողանում առանց բան ասելու սկսում է հարյանք հնչեցնել մեր ընտանիքների հասցեին։ Ուրեմն սենց մի հանգամանք կա։ Այո, ես ունասրեցի Հայկ Ստեփանյանը այսօր քեսորին մոտ հրապարակում էր կատարել իր Facebook-յան էջով։ Այո, ես ինքա փորձում հասկացնել, ինքը փորձում է հասկացնել, որ սա պլանավորված հարցակում էր իր նկատմամբ, կապված իր կողմից իրականացվող քաղաքական գործունեության հետ, եւ որ իր վստահորդները ուղղորդված են եղել նախին քրեա օլիգարխի համակարգերի կողմից։ Նման բան չկա առհասարակ։ Իմ վստահորդները երբ է քաղաքականությամբ չեն զբաղվել, երբ է որևէ կուսակցության անդամ չեն եղել, երբ է որևէ կուսակցության չեն հարել, երկուսն է ակտիվ դերակատարություն են ունեցել 2018 թվականի ապրիլյան համազգային շարժման ընթացքում, որի վերաբերյալ համացանցում արդենից բազմաթիվ նկարներ կա, որտեղ վերջիններս առաջին շարքերում կանգնած կատարում են վարչապետ Նիկոլ Փաշինյանի գովքը։ Այսինքն նման պայմաններում նման անձանց վերեն կապեն նախկին քրեաօլիգարխի ռեժիմի հետ, ասելով որ վերջիններից պատվերն են կատարում, դա ճիշտ չի։ Դե իրականության դա որևէ կապ ունենալ չի կարող նման պայմաններում։ Իսկ ներկայումս, պարոն Ռաֆայելյան, մենք որ սա ուղղակի զուտ միջանձնային կոնֆլիկտ է։ Այո, երկու կողմից էլ տակարյուն երիտասարդներ են, ովքեր իրար չեն հասկացել եւ փորձել են արդեն բազկի ուժին դիմելով ինչ որ հարաբերություններ պարզել, ոչ ավելին։ Ներկապահին ինչ ունենք գործով, գիտենք որ ձեր փակալությունը դատարանը իրավաչափ չի ճանաչել, այո, ինչ է կատարվում։ Ուրեմն իմ ուղեկցությամբ եւ Գորը եւ Վահեն նույն օրը դեպքի օրը ներկայացել են ոստիկանության Երևան քաղաքի վարչության Մալացիայի բաժին, այո, որտեղից ներկայացվել են նախաքննական մարմնին եւ զարթակալվել են։ Այո, մենք հենց արձանագրության ֆիքսել ենք, որ ձերբակալումը իրավաչափ չէ, քանզի բացակայում ձերբակալման ինչպես հիմք, այնպես էլ նպատակը, ողոքարկել ենք երկու արձանագրություններն է դատական կարգով։ Այո, եւ երկու դեպքում է դատարանները արձանագրել են, որ
ինչպես գորի այնպես էլ Վահեի ձերբակալումը եղել է ոչ իրավաչափ, երկուսն էլ դատարանից ազատ են արձակվել։ Նույն օրը վերջիններից նկատմամբ, որպես խափանման միջոց է կիրառվել բնակության վայրից չհեռանալու մասին ստորագրությունը, այո, ներկայումս կատարվում է նախաքննություն։ Ունենք մեկ շաբաթյա ժամկետ, այո, ինչ վարույթ իրականացնող մարմինը կորոշի իմ պաշտպանյալներին մեղադրանք առաջադրում, թե չի առաջադրում, եթե առաջադրում, ինչ հոդվածով առաջադրում մեղադրանքը, ինչ խափանման միջոցակիրառում։